Tsamah datapartի Վահագն Մարուկյանին դատարան բերեցին սայլակով։ Վերաքննիչ քրեական դատարանում նա եւ իր պաշտպանը վիճարկում են առաջին ատյանի դատարանի որոշումը, ըստ որի մերժվել է նրա վաղաժամկետ ազատ արձակումը։ Բուն նիստը տեսանկարանել չի հաջողվում, քանի որ դատավոր Արշակ Խաչատրյանը միայն 5 րոպե է թույլ տալիս նկարահանումներ անել։ Արդեն 24 տարի անազատության մեջ գտնվող Վահագն Մարուկյանին հետաքրքրում է, ինչու են վաղաժամկետ ազատ արձակման իր դիմումը մերժում։ Հիմա եթե հարցը նշվում է, ես հանրային աշխատանքներին չեմ ասում։ Իմա հանրային աշխատանք ասած ես ոնց հասկանում, ինչ չեմ արել, այդ ինչ աշխատանքա որ ես չեմ մասնակցել։ Շինարարություն պետք է անեմ, կաչ քաշեմ, ինչ պետք է անեմ ես։ Լուսավորչական աշխատանք, ես ինչ պետք է անեմ։ Սպորտային միջոցառում, ինչ պետք է անեմ։ Բասկետբոլ պետք է խաղանամ, ինչ պետք է անեմ։ Խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո դատավորը որոշեց մերժել երկրորդ կարգի հաշման դամություն ունեցող ՑՄ դատապարտյալի բողոքը։ Փաստաբան Ռոբերտ Տրևազյանը այլ վճռի չէր սպասում։ Վաղաժամկետ ազատ արձակման ինստիտուտը մեր երկրում չի գործում։ Սա էս դատական խնդիրը չի միայն, հա, էս գործի մասին չեմ ես միայն ասում, գիտեք, ինչ էս գործով էսպես է, չէ, դա համակարգային բնույթ ա կրում։ Դատարանի այսօրվա որոշումը կբողոքարկվի վճռապետ դատարան։